Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, հարցս ձեզ է ուղված։ Ուզում խոսել մի թեմայի մասին, որի մասին այս դարիճում շատ քիչ ենք խոսում, ցավոք, երեխաների մասին է հարցս, ամենաշատը պաշտպանության կարիք ունեցող մարդկանց։ Պարոն վարչապետ, տարբեր առիթներով դուք նաև հրապարակային ասել եք, որ կան գործառույթներ, որոնք պետք է իրականացնի պետությունը, կառավարությունը, օրինակ նույն դիվանագիտական, հա, ոլորտում, երբ մենք խոսում ենք դեսպանատների ֆինանսավորման մասին կամ բարեգործական ծրագրերի, այստեղ միանշանակ մոտեցում կա, որ դրանք պետական պետության կողմից պետք է և ֆինանսավորվեն, և պատասխանատվությունը պետք է կրի պետությունը։ Այսօր 210 երեխա խնամվում է ոչ պետական հաստատությունում։ Եվ պետական որևէ աջակցություն այս հաստատությունները չեն ստանում, նույնիսկ չափորոշիչներն են տարբեր։ Հարցս հետևյալն է, չեք կարծում, որ ժամանակն է, որ բայց այնուամենայնիվ պետությունը ուղղորդում է այնտեղ երեխաների, այսինքն առանց ծնողական խնամքի մնացած երեխաներին, շուրջօրյա խնամքի համար մենք այնտեղ երեխաներ ենք ուղեգրում։ Չեք կարծում, որ ժամանակն է, որ գոնե մենք այս ուղեգրումները դադարենք, և ընդհանրապես ինչ եք մտածում առանց մանկատների Հայաստան ունենալու, և այդ ուղությամբ իհարկե աստիճանական, բայց գործունք քայլեր իրականացնելու մասին։ Արդյոք պատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեքվան վարչապետ։ Շնորհակալ եմ Տիկին Բաթոյան հարցի համար, ինչ եմ մտածում, երազում եմ դրա մասին, բայց նաև իմ փորձը ինձ ինչ է ասում, որ մենք գալիս ա մի պա, ասում ենք մի որևէ բան ենք ձևակերպում, ասում ենք վայ, ինչ լավ գաղափար ա, ժողովուրդ հավաքվեք, հենց հիմա գնում ենք դա իրագործենք, ոգևորված, ինչքան փող ա պետք տալիս ենք, ում որտեղ ա պետք բան անել, հնարավորություն տալ, տալիս ենք, ովքեր են լավ կազմակերպությունները, որ կա, անում ենք, ոգևորված ու գնում ենք գիշերը հանգիստ քնելու։ Հետո մի շաբաթից սկսում են թույլ բաները գալ, ազդակները գալ, որ պրոցեսը նպատակից չեղվել է։ Կառավարման խնդիրը է սա, որ ես ձեզ հիմա կարամ տասնյակ դեպքեր ցույց տամ, որ մենք թղթի վրա գրել ենք մեր նպատակը, քաղաքական նպատակը, փողը հատկացրել ենք, որ իրականացվի, ոնց որ թե արել ենք, հետո գնացել ենք, տենանք ինչ ենք ստացել, պարզվել է, որ ստացել ենք ուղիղ հակառակը նրա, ինչ որ ուզում ենք ստանային։ Հիմա հեռու չգնամ հանրահետ բանը, ասենք նույն դպրոցների շինարարության բանը, հիմա ամբողջ օրը գլխներս ենք տալիս, թե 300 դպրոց խիացինք, այս 500 մանկապարտեզը խիացեցինք, ասենք 3 դպրոց, 4 մանկապարտեզ, գնայինք կառավարությունով, բանով, ազգային ժողովով, քարը տայինք, ցեղը տայինք, սարքեինք, մի հատ նորմալ պրարաբ է, մեզ համար գտնենք, պրծներ գնար։ Այսինքն այս քաղաքականության և ընդհանրապես քաղաքականության ու կառավարման մոդելը պրոբլեմը դրա մեջ է, որովհետև հասկանում եք, որ եթե կներեք մի քիչ միլիտարիստական բան համատություն բերեմ, այլ բան նկատի չունենալով, եթե նշան ես բռնում, կո նշանի մեջ 0.1 միլիմետր շեղում ա տալիս, թիրախի մոտ տասնյակ մետրերով ա շեղում տալիս, այսինքն այս պրոբլեմները կա, երազում եմ դրա մասին, որ Հայաստանում մանկատներ չլինի, բայց ոնց ընդեղ այնքան պրոբլեմներ կա, ընդ որում ասում եմ, այս կողքից, որ մենք ասում ենք մանկատներ եւ այլն եւ այլն, այսօր մեր մանկատներում հասուն մարդիկ կան, հասուն մարդիկ, 30, 40, կարող են նույնիսկ 50 տարեկան մարդիկ կան, ոնց լուծենք այդ մարդկանց խնդիր, իհարկե հայեցակարգային մակարդակով լուծումը ձերասածն է, քաղաքական մակարդակում դուք գիտեք, մենք վաղուց ենք այդ քաղաքական որոշումները կայացրել, որ տենց պետք է առնի, այդ հայտնի բառը ապա ինստիտուցիոնալացում, բայց պրոբլեմն է նա, որ մենք իրագործման մեջ ենք խնդիր ունենում, և այդտեղ էլի պետք է վերադառնանք, գնանք կրթության ոլորտի մեր պրոբլեմներին, որովհետև դա հմտության, գիտելիքի, իմացության, ինչպես ասում են, know-how-ի հարց է, իմանալ ինչպես, որովհետև խնդիր դնելը կարևոր է, բայց այդ խնդրի լուծմանը հասնելը կառավարությունը միայնակ չի կարող, վարչապետը, ոչ մի նախարար չի կարող միայնակ, ես էլ եմ ասում, այստեղ տաթվի մասին խոսվեց, բոլոր են բաները,
որոնց հնարավոր էր հասնել մեր քաղաքական կամքի միջոցով, բոլորը հարցը մենք լուծել ենք։ Այն, որ հնարավոր էր լուծել քաղաքական կամքի միջոցով։ Հիմա եւ դրանից հետո որ հարցերն են գալիս։ Գալիս են հարցերը, որոնք հնարավոր է լուծել միայն ինստիտուտների միջոցով։ Ստեղա որ գալիս է ու հասկանում ենք, որ չկան այդ ինստիտուտները, կամ թեր զարգացած են այդ ինստիտուտները։ Բա ինչի՞ չեն գլուծում։ Ես պարզելի ուզում եմ ասեմ։ Չէ, մեր նախարարություններում աշխատավարձերը մասնավոր հատված այդ մրցունակ չլինեն, չի լուծվելու այդ հարցը։ Չի լու, հիմա էլ մենք բռնենք կառավարության, ասենք աշխատավարձ ենք բարձրացնում նախարարությունների։ Պատկերացնեք ինչ տեղի կունենա։ Եկ կասենա, սրանք եք անել ժողովրդով իշխանության եկա, բռնել պաշտոնյաների աշխատավարձներն են բարձրացնում։ Բայց այն որ ոչ կոմպիտենտ պաշտոնյան ինչքան վնաս է տալիս մեզ իշխանության բերած ժողովրդին, ու մենք էլ համակերպվում ենք դրա հետ, դե ասում ենք ինչ անենք։ Բա մենք որտե՞ղ գնանք թոփ մակարդակի մասնագետ վերենք, որ նախարարությունում մասնագետ աշխատի։ Մասնագետ աշխատի։ Կամ նախարարությունում եղած թոփ մակարդակի պաշտոնյան այդ իր աշխատավարձի բերի տակ ինքանա բանա, ինքանա այսպես ասած բան եղած էլի։ Ինքը թեր կոմպլեքսավորվում է ինքը իր աշխատավարձից։ Որովհետև ենթուզիազմով կարելի է մի օր աշխատել 2, 3, 5, 10, մի տարի, 2 տարի, 3 տարի, բայց հավերժ չի կարելի ենթուզիազմի վրա աշխատել։ Եվ սա ստեղել է այդ պետական եւ ոչ պետական մենթալիտետի տարբերությունն է։ Որովհետև մենք պետք է ունենանք ընկալում, որ մենք մեր չեմ ասում վարչապետին, նախարարին, մեր պաշտոնյային են, միջին ուղղակի պաշտոնյային պետք է վճարենք, որպեսզի իրանից արդյունք ակնկալի։ Արձագանք։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, վերահաստատելու մեր քաղաքականությունը, որովհետև ես իսկապես գիտեմ եւ մենք շատ ենք քննարկել ու ձեր երազանքի մասին էլ գիտեմ, բայց ես կարծում եմ, որ այդ հերթականությունը եւս քայլերի ակնհայտ է եւ նաեւ այն հասարակությունը, քաղ հասարակությունը, կազմակերպությունները, որոնք այսօր դաշտում կան, նաև այդ ռեսուրսը օգտագործելով մենք կարող ենք աստիճանական քայլերով գնալ դրան, եւ ես հույս ունեմ, որ այն ամենայնիվ այս գործընթացները որևէ կերպ թափ կառնեն, որովհետեւ եթե հիշում եք, մենք ունեցել ենք հաստատությունների փակման փորձեր, դրանից ոչ մի վատ բան չեղավ, չնայած այն աղմուկներին, եւ այս իմաստով ես իսկապես հույս ունեմ, որ մենք նոր թափ կհաղորդենք դրան եւ բոլոր ռեսուրսները նաեւ կկոնսոլիդացնենք սրան շուրջ։ Շնորհակալ եմ։ Տիկին Բաթան, հələ առանց անուններ տալու մի հատ կոնկրետ օրինակ բերեմ։ Մի այդպիսի հաստատություն կար, որ մենք շատ ծանր որոշում կայացրեցինք, որ պետք է գնանք ապա ինստիտուցիոնալացման ճանապարհով եւ այլն, եւ այդպես շարունակ։ Գնացինք շատ ճանր որոշում, այդ հաստատության շահառուները դուրս եկան փողոց, ինքանի անգամ ճանապարհին կանգնեցրին եւ այլն, եւ այլն։ Հետո որոշ ժամանակ հետո գնացինք տեսնելու այդ մեր ապա ինստիտուցիոնալացում ինչ արդյունքներ ա բերել։ Գնացինք տեսանք, որ ահագին լավ արդյունքներ ա բերել։ Եվ դրանից հետո ես վերադարձա եւ ոգեւորված նախարարին ասի, որ այս ճանապարով եկեք ավելի շատ գնանք։ Հաջորդ քայլով ինչ տեղի ունեցավ։ Այն կազմակերպությունը, որ թվում է թե նորմալ աշխատում է, այդ կազմակերպությունը իրար մեջ պառակտվեց, դարավ 1000 պրոբլեմ, բաժանվեցին երկու մասի։ Հիմի այդ կազմակերպության երկու մասերը օրը 2 նամակ մեկն է գրում, օրը 2 նամակ մյուսն է գրում։ Հասկանում եք, սենց բաներ է տեղի ունենում։ Հիմա ես այն փոսով քիչեր մնում, ասեի, ինչքան կազմակերպություն, ինչքան բան կա, ինչքան փող ուզում են, տվեք բոլոր կազմակերպությունները, տվեք իրաց, կամ իրաց նման կազմակերպությունների։ Բայց հիմա այդ կազմակերպության ներսում է առաջացել խնդիր, եւ ես չգիտեմ այդ մեր նախագծի դրա արդյունքում ինչ արնելու։ Կարող է վերջում էսա մի օր գանք, մեզ այս դալիճում ասեն, այդ ինչ հարկեր ժողովրդը անիմաստ տուժեց։ Այսինքն կյանքը իրականում էս բարդ է, եւ սենց բարդություններ են ծախ, սա չեմ ասում բանի համար, ուզում եմ ասել, որ մեր ցանկությունների եւ հնարավորությունների բալանսը դեռ մենք չենք կարողացել գտնել իմ ասած պատճառներով։